Տարեվերջին ավարտվում է ռուսական գազի մատակարարման պայմանագիրը։ Մամուլը գրեց, որ Ռուսաստանի փոխվարչապետ Դմիտրի Կոզակը նամակ է ուղարկել փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանին, նշելով, որ 1000 խորանարդ մետր ռուսական գազը սահմանին լինելու է $215 150-ի փոխարեն։ Ավինյանի գրասենյակից հերքեցին նամակի գոյությունը։ Միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը հիշեցնում է գազի գնի թանկացման նախկին դեպքերը, երբ Հայաստանի ղեկավարները դրա համար գնում էին Մոսկվա և պայմանավորվում. «Թողեք ձմեռն անցնի»։ Չեմ բացառում, որ հենց սա այդ սցենարներից մեկն է, այսինքն կրկնվող սցենար է, վարչապետը կմեկնի Մոսկվա մի քանի օրից, հանդիպում կունենա Ռուսաստանի նախագահի հետ, կարծում եմ խնդրի գազի գնի վերանայում կամ գոնե ժամկետների հետաձգում, արդյոք ռուսական կողմը կհամաձայնի, թե չէ, դժվարանում եմ ասել։ Հապկում Բելարուսն ակտիվացրել է գլխավոր քարտուղարի պաշտոնում իր թեկնածուի լոբինգը։ Ստանիսլավ Զասը պատտվում է կառույցի անդամ երկրներում և ստանում այդ պետությունների ղեկավարների աջակցությունը։ Երևանից հայտարարում են, որ գլխավոր քարտուղարի հարցը դեռ լուծված չէ։ Ես կարծում եմ, որ այդ հաստիքը մեզ համար այլևս կորցված է, գոնե այս շրջապուլում, բայց պարտություն գնահատենք, թե չգնահատենք։ Եթե դիվանագիտական առումով, գիտեք, պետության ամեն ինչ դնում ենք մի կողմ, մեր պետության ներկայացուցիչը միջազգային կառույցում, նորից դնում ենք մի կողմ այդ միջազգային կառույցը, հզորեր, հզորեր, գործող են, գործող չէր, իհարկե մենք կորցրել ենք մեր պետության ներկայացուցիչի ազդեցությունը որոշակի այդ ոլորտում։ Ռուսաստանի նախագահը ամենամյա ամփոփիչ ասուլիսին նշեց, որ հայ-ռուսական հարաբերություններում ոչինչ չի քանդվել, որպեսզի վերականգնվի։ Թևան Պողոսյանն ու Սուրեն Սարգսյանը կարծում են, որ հայ-ռուսական հարաբերություններում խնդիրները երկրների ղեկավարների մակարդակում չեն, դրանք ավելի շատ երկրորդ էշելոնի պաշտոնյաներինն են։ Ես չեմ կասկածում, երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք Ռուսաստանի հետ որևէ խնդիր չունենք, դա իր ոնց որ թե անձնական ուղիղ կապի մակարդակն է։ Մնացած բոլոր դաշտերում երևի կան խնդիրներ, որ ձևավորվում են այս բաները, այստեղ նշանակում է ունենք բացթողումներ, որ մեր կողմից բոլոր մնացած մակարդակներում, ճյուղային ոլորտներում կա երևի բացեր։ Սուրեն Սարգսյանը Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների փոխմբռնումը որևէ առումով լուրջ փոփոխություն չի համարում ընդհանուր բանակցային գործընթացում։ Չի հավատում նաև, որ 2019-ին լուրջ փոփոխություններ են լինելու։ Խորհուրդ է տալիս ամեն դեպքում զգոն մնալ։ Պետք է միշտ պատրաստ լինես պատերազմին, եթե խաղաղություն ես ուզում։ Վարդան Հովսեփյան, Ջուլիետա Մարգարյան, Հայլուր։